Իդրամ ընկերությունը այսօր մեկնարկում է նոր Իդրամ Junior հավելվածը։ Մոտավոր հասկանալի է, չէ՞, Իդրամ փոքրերի համար, բայց միևնույնն է, մենք ունենք հարցեր, որոնք պատասխաններ են ուզում։ Այսօր այստեղից Երևան պարկից, որտեղ ընդանում է շնորհանդեսը, մենք եկել ենք ներկայացնելու ձեզ եւ ստանալու մեզ ուզող հարցերի պատասխանները։ Մեր հավելվածը բնականաբար ընդլայնվելու հնարավորություններ ունի։ Շատ շուտով մեր երեխեքը պիտի սովորեն ինչպես դնդեսել, ինչպես նպատակներ սահմանել եւ հասնել այդ ֆինանսական նպատակներին։ Ծրագիրը երեխաները, բադայները պիտի օգտագործեն իրենց ծնողների վերահսկողության տակ։ Այնպես որ շատ շուտով երևի այսօր փորձարական թեստերը պիտի անենք, երեխեքը նույնիսկ իմ աղջիկը պիտի փորձե վճարումներ կատարել։ Իդրամ Ջունիորը մեր երեխան է եւ ինչպես հայկական ընտանիքներում ընդունված սովորություն է, մեր երեխաների համար մենք պիտի դանք մեր լավագույնը։ Մենք ուզում ենք իրենք բադանեկան դարքից սովորեն ոնց օգտագործեն ֆինանսական կորձիկներ, ոնց հերո մնան գանխիկ վճարումներից եւ կարողանան հեշտությամբ անգախիկ վճարումներ անել եւ անգախ լինել, այսինքն իմ հետ օրինակ բադահած են դեպքեր, երբ երեխես դպրոցից ձանկում ասում է՝ «Բաբա, 2000 դրամ է պետք էս ինչ բան անելու համար»։ Իսկ եթե հավելվածը ինքն ունենա, բնականաբար ես հեշտությամբ այդ 2000 դրամը գարամ ուղարկեմ իրեն եւ թույլտվություն կտամ այդ գործողությունը կատարելու։ Իդրամ Ջունիորը ունի անվտանգության հատուկ մշակված բարձր համակարգ եւ պատահական չէ, որ գրանցումից սկսած ամեն ինչ արվում է ծնողի վերահսկողության ներքո։ Այսինքն երեխային համակարգում գրանցում է հենց ծնողը եւ որից հետո արդեն երեխայի ցանկացած քայլ, ցանկացած գնում տեսանելի է լինում ծնողի համար հենց Իդրամ ընդայդի բանկ հավելվածում։ Սա լրացուցիչ հնարավորություն է տալիս ծնողներին վերահսկելու իրենց երեխայի գնումները, մասնավորապես օրինակ երբ մենք կանխիկ դրամ ենք տալիս երեխային, որևէ կերպ չենք կարող իմանալ, թե որտեղ, որ խանութում գնում կատարեց երեխան։ Իսկ Իդրամ Ջունիորը հնարավորություն է տալիս, որ մենք ես օրինակ իմանամ, թե իմ երեխան որ խանութում գնում կատարեց, իսկ երեխասը կսովորի իրեն տրամադրված օրինակ շաբաթական գումարը ճիշտ բաշխել եւ կատարել համապատասխան գումարները։ Ես կարծում եմ, որ սա իսկապես հրաշալի է, առաջին հավելվածն է Իդրամի կողմից, Junior հավելվածը, եւ շատ կարեւոր է, որ վերահսկում է ծնողների կողմից եւ երեխաների այդ անկախությունը, երբ նրանք սկսում են զգալ, թե ինչպես կարող են գնումներ կատարել եւ ինչպես կարող են տնորինել իրենց ֆինանսները, սա շատ կարեւոր է եւ երեխաների եւ ծնողների համար։ Կարծում եմ, սա շատ լավ նախաձեռնություն է։ Երեխաները նախ պետք է փոքր տարիքից ֆինանսապես գրագետ մեծանան, եւ երկրորդը պետք է հնարավորություն ունենան ապահով տնորինել ֆինանսները, դա նրանց ինչը չէ փոքնի, փոքրիկ անկախություն եւ ինքնուրույնություն կպարգևի։ Շնորհավորում եմ, շատ լավ շնորհանդես է կազմակերպված, երեխաները ուղղակի երջանիկ են։ Որպես ծնող երևի թե ինձ շատ-շատ հետաքրքիր է, որովհետեւ սա սպասված հավելված է ոչ միայն ինձ համար, որը ուղղակի անհրաժեշտություն է, այլ նաև երեխաների համար, որտեղ իրենք իրենց կսկսան որպես մեծ եւ կկարողանան ինքնուրույն վճարումներ կատարել, սա շատ-շատ կուրախացնի իրենց։ Շատ դուրս եկավ, ես արդեն ներվերնել եմ Իդրամ Junior հավելվածը։ Ահա որ հետաքրքիր, մանավանդ երբ որ այնտեղ Junior-իկներ մեզ օգնում, թե ինչպես մենք գրանցվենք այնտեղ, ու մայրիկս ինձ նույնպես օգնեց, որովհետեւ ինքը ավելի լավ գիտի Իդրամ ծրագիրը։ Են հայերի սիրած բացառիկ բառը պետք է օգտագործեմ, բացառիկ հավելվածը, որովհետև տալիս ենք ինքնուրույնություն երեխաներին տնորինելու, ինչը շատ կարևոր է, որ երեխան զգա, որ ինքն է որոշում կայացնողը։